Որդ հարցոպատասխանին դուք խոսեցիք Տիգրանաշենի մասին այն անվանելով քյարքի։ Եթե այն եւ մյուս տարածքները դուք համարում եք անկլավներ եւ ըստ ձեզ դրանք պետք է վերադարձվեն Հայաստանի օկուպացված տարածքները վերադարձնելուց հետո, թե ինչպես։ Եվ ընդհանրապես ինչու է կառավարության նիստում որպես առաջնահերթություն շեշտված չի ձեր պաշտոնավարման օրոք Հայաստանի տարածքների զավթված տարածքների մասին, խոսքը 240 կիլոմետրից ավելի մասին է, եթե եւ ինչու եք դուք անկլավների թեման բարձրացնում, որտեղ դրանք հետագայում պոտենցիալ կոնֆլիկտի առարկա են, ինչու չեք խոսում անկլավների փոխանակման մասին, եթե խոսում եք, եթե բերել եք քաղաքական օրակարգ, միգուցե դրա մասին չեք ասում։ Եվ երկրորդ հարցը 2021-ի կառավարության ծրագրում Ռուսաստանի հետ հարաբերությունները բնորոշվում են որպես ռազմավարական դաշինք, մինչդեռ նոր ծրագրում այդ մասին խոսք չկա, խոսվում է միայն գործընկերային հարաբերությունների վերափոխման մասին։ Ինչ բովանդակային փոփոխություն է ենթադրում այդ ձևակերպումը եւ արդյոք սա նշանակում է հրաժարում ռազմավարական դաշնակցի կարգավիճակից։ Ես վերադարձի մասին չեմ խոսել, ես ընդհանրապես ասել եմ քյարքի։ Ես ասել եմ քյարքի։ Արձանագրելով, որ կա այդպիսի տարածք։ Պատկանել, ես ինչ եմ ասել եմ, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետրը միջազգայինորեն ճանաչված տարածքն է։ Այս թվաբանության մեջ չեն մտնում անկլավները, 3 անկլավային տարածքները Ադրբեջանի, մեր էքսկլավային Արցվաշենը մտնում է։ Հիմա, եթե մենք սրա հետ չենք առերեսվում, նշանակում է մենք ասում ենք, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 կիլոմետր չի, այլ օրինակ 29755 քառակուսի կիլոմետր։ Սա նշանակում է պատերազմ հայտարարել, ուղղակի չէ, բայց անուղղակի պատերազմ հայտարարել Ադրբեջանին։ Դուք շատ ճիշտ նշեցիք, ինչ ասացիք կոնֆլիկտի պոտենցիալը։ Ես ինչի եմ այս ամեն ինչը ասում արժանանալով ձեր հարցը նորմալն է, արժանանալով ձեր հանդիմանական հայացքներին, քննադատություններին, հերթական դավաճանության եւ հողատվության մասին պնդումներին, ձեր չընդդիմության կամ գուցե դուք տեքստերում գրում եք տենց, ինչ եմ այս ամեն ինչը անում, մազոխիստ եմ, ոչ ես դա անում եմ հենց ձեր ասած վտանգը ոչ թե կառավարելու, այլ չեզոքացնելու համար։ Ես ազգային ժողովում էլ դա ասացի։ Ինչի եմ ես դա անում, որովհետև ես նայում եմ, որ կան ուժեր ներքին եւ արտաքին, որ մտածում են ոնց փլուզեն այս հաստատված խաղաղությունը։ Եվ ես տեսնում եմ, որ կան մի քանի կետեր, որի ներվը փորձ է արվում եւ արվելու օգտագործել փլուզելու համար խաղաղությունը էսկալացիա մտցնելու համար։ Ես կոպիտ կներեք այդ բանի բժշկական զուգահեռի համար, ես այդ թեմային ներվը հանում եմ, որպեսզի դա հնարավոր չլինի դրա շուրջ էսկալացիա կառուցել։ Ես չեմ հիմա քննարկում են արդեն, ես չեմ խոսել, որ մենք հիմա ես ավելին ասեմ Ադրբեջանի հետ մենք այս թեմայով քննարկում չունենք այս պահին։ Բայց մենք ունենք ընդհանուր բանի խնդիր, սահմանազատման խնդիր։ Որովհետև եթե մենք այսօր չասենք քյարքի, նշանակում է մենք ջերմուկի այդ օկուպացված տարածքներից հրաժարվում ենք, որովհետև առաջա գալիս սկզբունքով ինչ գրավել է, դե Իրանն է, դե գրավել ենք։ Նախ եւ երկրորդ դա կոնֆլիկտային սկզբունք է։ Հիմա, երբ որ այս ներվը հանել ենք, իսկ իմ կարծիքով արդեն հանված է այդ ներվը, վերջ, այս թեման այլևս անկլավների, էքսկլավների թեման վերջին թեման էր, հիմա այլև, ընդ որում ես այս թեմային անդրադարձել եմ նաև նախընտրական շրջանում, ես էլ է շատ կարևոր ներկություն։ Այս այն վերջին թեման էր, որի վրա կարելի էր կառուցել խաղաղությունը փլուզելու պլանը, վերջ խաղաղությունը փլուզելու ոչ մի տարբերակ այլևս չկա։ Սա այս հատվածով։ Հիմա գործնականի մասով
Այսօր երեք նման քննարկումներ ընդհանրապես չեն եղել։ Եվ առաջիկայում, բայց կա ֆունդամենտալ մի հատ կարևոր բան։ Դա Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգն է վավերացված երկու երկրներում։ Հիմա անկլավների եւ սահմանազատման թեմաների հետ կապված մենք ունենք իրադրություններ, որ կարող ենք ճանապարհներից զրկվել։ Բոլորդ գիտեք։ Բայց հարգել լրագրողները Ադրբեջանն էլ ունի տենց իրավիճակներ։ Մենք անդադ մեր դիրքից ենք նայում, մեզ թվում է թե այդ նույն խնդիրներից իրանք չունեն, իրանք էլ ունեն նման խնդիր, հա? Չէ, մերը ինչով է սրված մերը։ Ներողություն, դեր ազգանունը Թոսունյան է, պարոն Թոսունյան, չկա տենց բան, որ մեր մի քանի մարզ, ընդհանրապես ես ձեզ ասեմ, այս առումով զուտ բնակավայրերի հետ կապված մեր իրադրությունը այդ թվում վերջին տարիներին մեր կայացրած որոշումների եւ ենթակառուցվածքային ծրագրերի մասով շատ ավելի լավ է, քան Ադրբեջանն է։ Իմ խնդիրը այս թեմայի ներվը հանելն է, համ հանրության համար, համ հանրությունների համար, համ կառավարությունների համար, որ մենք երբ որ սահմանազատումը շարունակենք արդեն գետնի վրա անել, մենք հանգիստ գնանք իրար հետ էլ քննարկենք, ժողովրդի հետ էլ քննարկենք, գնանք ասենք ժողովուրդ եկեք նստեք։ Նույն բանի հիշում եք բանի պատմությունը, Կիրանցի հետ կապված։ Կիրանցի հետ պատմությունը ես գնացի մարդկանց հետ խոսացի, բայց այդ ժամանակ ահավոր նյարդային մթնոլորտ էր։ Ահավոր նյարդային մթնոլորտ էր, որովհետև այդ իրադրությունը դե մի քիչ այլ հանգամանքներում էր ծագել, բայց հիմա ես այդ թեմայի նյարդը հանել եմ վերջ։ Էլ այդ թեմայի շուրջ նյարդ չկա։ Հիմա այլ փորձ են անում, գնում են բանը, երեք էլ իմացել են բանն է, Կտրիչ Ներսիսյանն է պատվիրակություններ ուղարկել տարբեր գյուղեր եւ բնակավայրեր, նոր հեղափոխություն մեկնարկելու բանով։ Բագրատի հեղափոխությունից պրծանք հիմա էլ էսա սկսելու է Կտրիչի հեղափոխություն։ Գալու աստեղ ասի 15 րոպե եմ տալիս, նզովյալ լինես, եթե հրաժարական չտաս։ Սրա մասին է խոսքը։ Այսինքն իրականում այսօր նախորդող շրջանում ոչ մի բանակցություն այդ թեմայի շուրջ չի եղել։ Եղել է նախկինով, եղել է մտքերի փոխանակություն, եղել է բանի սահմանազատման սցենարներ, ոնց գնանք մենք առաջ, բայց անկլավների հարցը ինչ ենք անելու։ Ընդ որում ասում եմ, այդ թեմայով հրապարակային ավելի շատ խոսակցություն գնացել երկու երկրներում, քան բանի շուրջ։ Եվ հիմա ես շատ ուրախ եմ, որ ըտեղել եմ կարեցե քայլ արել, համարձակություն դրսևորել, այդ ասեմ, որ լարվածությունը դառնա 0։ Հիմա մենք եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը կլուծենք սրանով այն խնդիրը, որը ձեզ մտահոգում է եւ բոլորին է մտահոգում։ Սա կդառնա մի հատ սովորական աշխատանքային հարց, որը ես համոզված եմ լավագույն ձևով կլուծվի, որովհետեւ Ադրբեջանն էլ ունի խնդիրներ, մենք էլ ունենք խնդիրներ, եւ այդ խնդիրները պետք է նստենք ուղղակի իրար հետ հանգիստ քննարկենք։ Եվ փոխադարձ ընդունելի զիջումներ կանոնակարգի համաձայն հիշեցնեմ, որ կանոնակարգում ասվում է, որ բանը սահմանազատումը պետք է այնպես արվի, որ մարդկանց ապրող բնակավայրերի կյանքի համար բան չստեղծի, անհարմարություններ, այսինքն մարդիկ ռեալ պետք է սահմանազատման արդյունքում գաղթեր եւ տեղահանություններ պետք է չլինեն։ Բայց այս հիմա էս էլ չմեկնաբանվի որևէ կերպ, ես տենց կոնկրետ նկատի չունեմ, պետք է մարդիկ ապրեն, եւ գնալով մարդիկ պետք է լավ ապրեն եւ դրա համար պետք է խաղաղություն։ Եվ մենք հիմա աշխատում ենք խաղաղության ուղղությամբ, եւ ես եմ վերջին թեմաներ, որ կարա ռիսկի տակ դնել խաղաղությունը, այդ թեմայի հարցն էլ մենք լուծեցինք։ Դե հարգելի գործընկերներ, ձեր աչքի առաջ է եղել 2022 թվականի սեպտեմբերի իրադարձություններից հետո, որովհետև ասել, որ ռազմավարական գործընկերություն է,
Դա պետք է նշանակի, չէ՞, բա հիմա ես որ գրեմ ռազմավարական գործընկերությունը, երբ որ դուք հարցնեք, բա 2022 թվականին ՀԱՊԿ եւ Ռուսաստանի Դաշնությունը անվտանգային ոլորտ իրենց պարտականությունները չկատարեցին, ինչի չկատարեցին, ես ինչ պատասխանեմ ձեզ։